երեք գիշերը մի դեպք է կատարվել, որը չէր կարողան արձագանք մնալ։ Երեք գիշերը քաղաքացին փակելով իր վարձակալած տարածքի դռները և պատրաստվում էր տուն գնալ, նրան մոտեցել են երկու սևազգեստ մարդիկ, հարբած, ներկայացել որպես ոստիկան ու կասկածելով, որ մարդը թալանում է այդ տարածքը, սկսել են հրելով փորձել մտցնել մեքենա։ Քաղաքացին պահանջել է թղթերը և իրոք մարդիկ պարզվել են, որ ոստիկաններ են։ Ոստիկանները ծեծելով և բրդելով մարդուն մտցել են մեքենա, շարնակել են ծեծը մեքենայի մեջ, մարդուն հասել են ոստիկանական բաժանմունքի մոտ, հանել են մեքենայից, բաժանմունքից դուրս են եկել էլին ոստիկաններ, շարնակել են ծեծել քաղաքացուն, և հետո մոտեցել է մին ոստիկան, ով ճանաչել է քաղաքացուն, ենթադրաբար թաղայինն է եղել, և ասել է, հա, ես ճանաչում եմ այդ տարածքի վարձակալն է, և ասել են, լավ, դե գնա, այսինքն քաղաքացուն բռնել են, ծեծել են ու բաց են թողել ոչ մի բանի համար։ Եվ ես կարծում եմ, ես պնդում եմ, որ սա չպետք է անհետևանք մնա, արդեն դիմել ենք, հաղորդում տվել ենք հանցագործության մասին և ոստիկանապետի ուշադրությունն եմ հրավիրում սրա վրա և ցավում եմ, որ վարչապետի հորդորը սևազգեստ մարդկանց դեմ պայքարելու ոստիկանությունը այսպես է ընկալել։ Ուզում եմ պարոն Օսիպյանին լսել, արդյոք այսպես են ընկալել այդ հորդորը պայքարելու մարդկանց դեմ, ովքեր վտանգում են մեր հասարակության հանգիստը, ու ամեն մեկը հիմա կարող է վտանգի ենթարկվել, որ սևազգեստ ոստիկանները կարող են մոտենալ ու ծեծել։ Կոչ եմ անում ոստիկանությանը անհապաղ գնալ գործի հետքերով և ամենախիստ պատժի արժանացնել նման ոստիկաններին և նման պահված երբևէ դրսևորած ոստիկաններին։ Շնորհակալ եմ, կներեք կրկին թեմայի շեղվելու համար։ Պարոն Գորգիսյանի ասացին միայն կարձագանքը, որտեղ ցավում եմ, չեմ կարող իմ հայտարարությունը ճիշտ ժամանակին ձևին։ Պարոն Գերգիսյան, այդ պատմությունը, որ ձեզ պատմել է, սուտ ասել, Հայաստանի Հանրապետությունում հնարավոր չի, բացառում եմ 100%-ով, որ նման դեպքով մարդուն ծեծեն ճանապարհին, բռնեն, ծեծեն, հետո դնեն մեքենան, ձեզ ես այդ միջմանը կբացատրեմ ինչ արաբիջը սուտ։ Ես չգիտեմ, ես չեմ ուզում մտածեմ, որ դուք հորինել եք այդ պատմությունը, բայց ձեզ նման բան Հայաստանի Հանրապետությունում անգամ նախորդ իշխանության տեխնիկապես է լնավճեր։ Բռնեն, ծեծեն, հետո մեքենայի մեջ ծեծեն, հետո տանեն միա դուրս անեն ծեծեն, հետո թաղայինը մոտիկանը ասի, «Էս ան ճանաչում եմ, բաց թողեք»։ Նախորդ իշխանության ժամանակ այդ ծեծեի, որը իրականացում էր, իրոք դեր դեպքեր եղել են ծեծում, բայց ծեծում էին քաղմասում փակտեղ, որ ոչ մեկ չտենա։ Ուղղակի այն, որ ձեզ հորինել է այդ պատմությունը, հավանաբար մասնագետ չեղել, դուք է որպես պատգամավոր, պետք է այդ հոտառությունը, չգիտեմ, տատս ասում է, քրտիցակ ունենայք, հասկանայք, որ դա սուտ պատմություն է։ Հետևաբար կարծում եմ տես պետք է դրամատիզացնել, շնորհակալություն։ Պարոն Ասատրյան, եզրափակիչ ելույթի անհրաժեշտություն տեսնում եմ։ Բայց մի հատ եզրափակեիք էլի։ Պարոն Բաղդասարյան, այդ ամենի մեծ մասը ուրեմն նկարահանվել է նաև քաղաքացիների կողմից, ովքեր եղել են մոտակայքում, քաղաքացին դիմել է բժշկի քթի կոտրվածքով և բժշկական եզրակայությամբ ամբողջը հիմա պրոցեսում է, հանձնվում է համապատասխան մարմիններին, որպեսզի զբաղվեն։ Եվ կխնդրեմ ձեր որակումներում զգույշ եղեք, չի կարելի քաղաքացուն ասել, առանց որևէ կերպ տեղեկանալու, սուտ է ասում և մեղադրել շինծու բաներ սարքելու մեջ։ շնորհակալ եմ։ Այ ժողովուրդ ջան, տեսականորեն ամեն ինչ էլ հնարավոր է, թող հետաքննություն լինի, նախաքննություն լինի, դատական, ո՞ ինչ եք եկել էս։